Հայերը ծովերի տիրակալներ այս արտահայտությունը կզարմացնի շատերին, բայց ոչ ոլորտի նվիրյալներին։ Ողջույն, ծովահայերի տաղավարում ձեզ հետ է Աննա Մարտիկյանը։ Հյուրընկալել ենք պատմաբան Զոհրաբ Գևորգյանին։ Բարև ձեզ, պարոն Գևորգյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Նախ ծանոթանանք ռեպորտաժին, այնուհետև կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը։ Միջերկրական ծով, խորտակված նավերի, ինքնաթիռների, ջրասույզ հուշարձանների, բնակավայրերի ու նույնիսկ քաղաքակրթությունների գանձարան, իսկական դրախտ սուզորդների ու հետազոտողների համար։ 21-րդ դարը նոր հորիզոններ բացեց ստորջրյա հնագիտությամբ զբաղվողների համար։ Սկսեցին ջրի երես դուրս գալ պատմության փակ էջերն ու զարգացավ նոր ուղղություն, որտեղ ներդաշնակվեցին գիտությունը, սուր զգացողություններն ու հետաքրքրասիրությունը։ Ալեքսանդրիայի ծովածոցում սուզվելու գայթակղությունն անդիմադրելի է։ Նույնիսկ եթե հունվար ամիսն է, ջուրը սառը, տեսանելիությունը ոչ այնքան բարենպաստ։ Բազմաթիվ ընկերություններ ձմռանը հրաժարվեցին, նույնիսկ հավելյալ գումարի դիմաց կազմակերպել իմ սուզարշավը Ալեքսանդրիայի ծովածոցում։ Բարեբախտաբար հին ու պատկառելի ծանոթը գտնվեց Սինայի թերակղզում, որը ժամանակին կազմակերպել էր իմ դայվինգ տուրերը։ Նա էլ բարեխոսեց, եւ Ալեքսանդրիայի համալսարանի դոկտոր Աշրաֆ Սաբրիի խումբը պատրաստակամություն հայտնեց ինձ ուղեկցելու դեպի ծովային թաքստոց։ No English. Sorry, no English. Russian? No. Մինչև Ալեքսանդրիայի Փարոսի ջրասույզավերակներին հասնելը պարզվում է 3 տեղ պետք է մեզ ստուգեին հատուկ ծառայությունները։ Դոկտոր Աշրաֆն իմ փոխարեն խթաբանության հարցերը լուծել էր, մնացածն էլ տեղում իր խումբն էր կարգավորում։ Վերջապես, միջերկրականի այն հատվածում ենք, որտեղ ծովը ծածկում է հին աշխարհի 7 հրաշալիքներից մեկի Ալեքսանդրիայի Փարոսի ավերակները, իսկ մոտակա ափին երևում է այն ամրոցը, որը 15-րդ դարում Փարոսի փոխարեն կառուցել էր Սուլթան Քայդբեյը։ Այստեղ էլ խարսխում ենք նավն ու սուզվում։ Ընդամենը 10 մետր խորանալուն պես երևում են տապալված հսկայի ավերակները։ Աղբյուրներում այսպես է հիշատակվում։ Ալեքսանդրիայի Փարոսի բարձրությունը 120 մետր էր։ Նրա գագաթի քարե կլոր սյունասրահում վառվում էր խարույկը, ճանապարհ ցույց տալով նավերին։ Այն համարվում էր նաև դիտակետ, քանի որ տեղադրված հայելիների համակարգը թույլ էր տալիս աշտարակի բարձրունքից հետևել ծովին, հայտնաբերել թշնամու նավերն ու կուրացնել թշնամիներին։ Ավելի քան 1200 տարի հսկայական կառույցի սյուները ննջում են ծովի հատակին։ Տեսարանն աննկարագրելի է, քեզ զգում ես արկածային ֆիլմում, հետն էլ գլխավոր հերոսի դերում։ Ծովը կարծես արգելափակում է արտաքին աշխարհի մասին մտքերդ, լիցքավորում դրական էներգիայով։ Միայն դու ես, կենսական ջուրը եւ հազարամյակների հեքիաթի նմանվող խորտակված պատմությունը։ Քո մտապատկերում վեր է հառնում անծանոթ քաղաքակրթությունն իր ողջ շքեղությամբ։ Մեկ-մեկ էլ ուղեկցորդի ներկայությունը քեզ կտրում է հրաշքների աշխարհից, հիշեցնում արտաքին աշխարհի մասին։ Կես ժամը շատ քիչ էր այդ իրականությունը ըմբռնելու համար, բայց դեռ գնալու էինք տեսնելու Կլեոպատրայի ջրասույզ պալատի ավերակները, սֆինքսները, առաջին համաշխարհայինի ժամանակ խփված կործանիչը, խորտակված նավերն ու էլի մի քանի հուշարձան։ Հետաքրքրասիրությունս վառվում է հատկապես, երբ պատկերացնում եմ, որ միջերկրականի մեկ այլ հատվածում Կիլիկյան Հայաստանից հիշատակ, գուցե դեռ չբացված պատմության մի նոր գանձարան կա։ Հետաքրքիր է, եթե հետազոտվեն միջերկրական ծովի Կիլիկիային հարող հատվածները, ջրասույզ ինչպիսի հուշարձաններ, ինչ անցքերի վկայությունների հայտ կգան ու կվերաշարադրեն մեր պատմության երբեմնի փառահեղ էջերը։ Միջերկրական ծովի հայկական գաղտնիքներին մեզ կծանոթացնի այսօր Զոհրաբ Գևորգյանը։ Պարոն Գևորգյան, պատմության անիվը հետ շրջենք ուղիղ 800 տարի։ Կիլիկյան Հայաստան, շատ նպաստավոր դիրք, հարևանների հանդեպ մշակույթների խաչմերուկ կարելի ասել եւ գրեթե այնքան տարածք, այնքան ծովային տարածք, ինչքան մեր Հայաստանն է այսօր հյուսիսից հարավ, շուրջ 500 կիլոմետր ծովային տարածք։ Ինչպիսի ծովային պատմություններ ունենք եւ ինչից սկսվեց։ Շատ ժամանակ, երբ որ մենք խոսում ենք Կիլիկյան Հայաստանի մասին, բոլորի մոտ դա բերում է այդպես էկզոտիկության ընկալումներ, բայց երբ որ
ավելի խորությամբ ես ուսումնասիրում, այդ էկզոտիկությունը դառնում է ինչ-որտեղ կենսակերպ ու լիցքավորում ես կարծես թե ամեն ինչը, որովհետև ծովային մշակույթը դա մի արտասովոր երևույթ է, երբ որ սկսում ես այդ մեկնարկը, երբ որ հայերը մտան ծովային մշակույթ, դա ուղղակի ցնցող է, այսինքն այդ դրվագը, երբ որ լեռներից խորհրդանշական ասած, մարդիկ իջան ծով եւ ինչքան արագությամբ, ինչպես ճկունությամբ եւ քաղաքակրթական ինչ հմտություններով կարողացան ներգրավել այդ ծովային մշակույթի մեջ եւ ստեղծել մի ամբողջ պատմություն։ Իսկ ինչի՞ց է դա։ Մենք ունենք իսկ միգուցե գենետիկ հիշողություն է արտնացել, շատ ավելի վաղ շրջաններում ենք ունեցել։ Դա շատ նման է, երբ որ դու ինչ-որ մի գործողություն ես անում, բայց այդ գործողությունը կոնկրետ քեզ հմտություններ է տալիս եւ դա կարողանում ես տարբեր հանգամանքներում օգտագործել, դա կլինի ծովում, լեռներում կամ ինչ-որ միտեղ, այսինքն ենթադրում եմ, որ այդ քաղաքակրթական ամբողջ ժառանգությունը որ կար, որով հայերը եւ առևտրի եւ ընդհանրապես բոլոր ոլորտներում կարողացան այդպես հմտորեն ներգրավել եւ ստեղծել հսկայական ժառանգություն, հա, պատմական։ Ես կարծում հենց դրան է վերաբերում, որ դարերի ընթացքում այդ ներքին քաղաքակրթական ճկունությունը, որը ոչ թե այն հարմար ողականությունն, այլ իսկապես հանգամանքների իրադրության մեջ կողմնորոշվելու այդ հմտությունները պատրաստել էին նրանց, որպեսզի նրանք իսկապես Կիլիկիայում կարողանային լիարժեք ներգրավել այդ ամբողջ իրականության մեջ։ Այսինքն այդ շրջանում հայերս վերջապես հնարավորություն ունեցան ինքնադրսևորվելու ծովային, որովհետև այդ տարածքը մինչև հիմա համարվում աշխարհի ամենահարուստ բերի տարածքներից մեկը, դա բացառիկ տարածք է, եւ այդ տարածքում երբեք էթնիկ պետություն, ասենք Կիլիկիայի հայկական, հա, հայկական պետություն չի եղել, ասենք հունական պետություն եղել են հունական գաղութներ, ասենք քաղաքներ։ Եղել այս կամ այն կայսրության ինչ-որ մի մաս, բայց էթնիկ պետություն պատմության մեջ չի հիշատակվում, որ Կիլիկիայի տարածքում եղած լիներ այն էլ 300 տարի։ Մենք շատ հաճախ այդ 300 տարվան այնքան այսպես քիչ ամփույթ ենք վերաբերվում, բայց եթե մենք այսօրվանից 300 տարի հետ գնանք ու պատկերացնենք, որ ժամանակներում ենք հայտնվում, ասենք 17-րդ դար, դու պատկերացրեք այդքան երկար այդ ամենահարուստ տարածքում, որը տարբեր կայսրությունների բախման, հա, օբյեկտեր եւ այդտեղ կայացնել եւ քաղաքակրթությունների եւ կրոնների, հա, եւ այդ ամբողջի մեջ կայանալ եւ ստեղծել պետություն, դա աներկբա է, որ քաղաքակրթական մեծ ներուժ էր պահանջում դրա համար, եւ 300 տարի ֆենոմեն է, ոչ թե ինչ որ պատահական, այսպես ակնթարթ։ 300 տարվա ընթացքում մենք ինչպիսի ծովային ժառանգություն ստեղծեցինք։ Եվ պատմություններ, եւ հետաքրքիր, եւ նավաշինություն ունեցել ենք, ինձ հետաքրքիր է։ Մենք ունենք բազմաթիվ հիշատակություններ նավերի տարբեր տեսակների մասին, ոչ միայն Կիլիկիայի հայերին պատկանող կամ Կիլիկիայի հայկական պետությանը պատկանող, այլ Կիլիկիան վերածվել մի հսկայական այսպես կոսմոպոլիտ իրականության, այստեղ ապրում էին տարբեր ազգեր, այսինքն հայի դիմացի հարևանը կարող է լինել վենետիկցի, ջենովացի, Իտալիայից եկած մարդիկ, այն էլ ազնվական ծագում ունեցող մարդիկ, մյուս հարևանը հրեաներ, մյուս հարևանը իսպանացիներ, եւ այս բոլորը իրենց մշակույթը բերել էին Կիլիկիա։ Այդ թվում եւ ծովով բնականաբար, եւ այդ ծովը ի տարբերություն ցամաքային հաղորդակցական միջոցների, սա ուներ քաղաքակրթական մեծ մոմենտ, շատ կարևոր մոմենտ, որ ծովը արագացրեց հաղորդակցությունը, այդ թվում նաև տեղեկատվական հաղորդակցությունը։ Եվ սա բերեց շատ մեծ տարբերությունների տեղեկատվական հոսքերի եւ պատահական չէ, որ թե Եվրոպայում արվեստի մշակույթի վերածննդի կենտրոնները դարձան ծովին մոտ գտնվող քաղաքները, Ֆլորենցիան, Վենետիկը եւ այլն, եւ թե Կիլիկիան, որը ըստ էության դարձավ հայ մշակույթի այս խորհրդանշական ասած արծաթե դարի կենտրոն, այսինքն այդ ամբողջ փոխհոսքերը տեղեկատվական ի վերջո հասունացրեցին այդ վերածննդյան իրավիճակների, որոնք գալիս էին ծովով, այսինքն ծովը կրճատում էր հաղորդակցությունը տեղեկատվության։ Ի տարբերություն ցամաքի, որ ավելի վտանգավոր էր, հարաբերականորեն ցամաքով ինչ որ մի տեղեկատվություն կամ ապրանք կա, որևէ բան տեղափոխելը շատ ավելի վտանգավոր, իսկ ծովը արագացնում էր։ Եվ սա, ինչպես ասացիք, հրաշալի առիթ էր հայերի համար ինքնադրսևորվելու վերջապես
ամբողջ ուժով դրսևորելու այդ քաղաքակրթական ավանդույթները, որոնք իհարկե բերում էին մեծ հայքից, այնտեղ իրականում քաղաքակրթական շարունակությունը տեղի ունեցավ Կիլիկիայում։ Կիլիկյան Հայաստանում մենք ունեցել ենք նավատորմ։ Որպես այդպիսի նավատորմ հիշատակություններ, ուղիղ հիշատակություններ չկան, բայց շատ կան հիշատակություններ նավերի մասին։ Դրանք կարող են լինել առևտրային նավեր, ռազմական նավեր, օրինակ մենք այսպիսի մի դրվագ ունենք Կիրակոս Գանձակեցու մոտ, երբ որ Լևոն առաջին թագավորը, այսինքն Կիլիկիայի առաջին թագավորը, հետ էր վերադառնում Կիպրոսից եւ նրա վրա հարձակվում են մի քանի նավ, եւ նա այդ նավերին հաղթում է։ Այսինքն սա խոսում է արդեն բավական հմուտ մի քանի նավի հաղթել մեկ նավով, եթե իսկապես դա ամբողջովին օբյեկտիվ ստույգ իրադարձություն է, կարևոր պահ է։ Եվ հետագայում արդեն հիշատակվում են տարբեր նավեր, որոնք ամենայն հավանականությամբ ձևավորել են որոշակի այսպես թե ռազմական եւ թե առևտրային նպատակների համար ծառայող նավային ինչ-որ այսպես կազմ, որը հնարավոր է որոշակի չափորոշիչներ ուսումնասիրելուց հետո բերի նրան, որ իսկապես որոշակի այսպես նավատորմ հնարավոր է որ ունեցել են, բայց այն ժամանակվա նավատորմը բոլորովին այլ էր, քան այսօրվա, որովհետեւ կարող էր ունենալ 50-60 նավ եւ դա իսկապես հզոր արդեն քանակ էր նավատորմ ունենալու համար։ Իմ հետաքրքրության ոլորտին ես մի քիչ շեղվեմ դեպի դուք ասացիք Լևոն առաջինի Կիրակոս Գանձակեցու հիշատակումը, որ Լևոն առաջինը հաղթում է այդ նավերին, իսկ այդ նավերին գերի է վերցնում, թե խորտակվում են։ Հիշատակություններ չկան, թե հետո ինչա լինում, այսինքն դրանք դրվագներ են, որոնք ուղղակի այսպես ժամանակագրական առումով գրում է շատ համառոտ, այսինքն մանրամասներ, որպես օրինակ, որպես կանոն չի նշվում։ Դա տարբեր պատճառներ ուներ, գրելու մշակույթը տարբեր այսպես հանգամանքներ։ Իսկ միգուցե մեր պատմաբանները կամ ուսումնասիրողները ուշադրություն չեն դարձնել այդ դրվագներին, որովհետև չենք ունեցել ստորջրյա հնագիտություն։ Աշխարհում զարգանում է ստորջրյա հնագիտությունը եւ այդ պատմական տեղեկությունները օգտագործում են, որպիսի որևէ հուշարձան գտնեն։ Եվ խորտակված նավերի դա կլինի իրենց երկրին պատկանող, թե իրենց երկրի ծովային տարածքում, սակայն մենք չունենալով ստորջրյա հնագիտություն, կարծես ուշադրություն չենք դարձնում։ Կարող ենք քաղաքական, տնտեսական, մշակութային, հասարակական բոլոր ոլորտներն ուսումնասիրել, բայց ոչ այդ ոլորտին ուշադրություն դարձնել։ Միգուցե մի հուշում կար, որ միջերկրական ծովի այսինչ մասում կարող է լինել Լևոն թագավորի կամ որևիցե այլ թագավորից հաղթված նավերի մնացորդները կամ եւ այլն, այսինքն պատմական այդ կողմի վրա ուշադրություն չենք դարձրել, որ գնանք հետքերից։ Ըստ էության կարելի է այդպես ձևակերպել։ Ինչու՞, բայց դա գալիս է որոշակի հանգամանքներից, այսինքն երբ որ մենք ուսումնասիրում ենք Կիլիկյան շրջանի պատմիչների գործերը, այո, նրանց մոտ որպես կանոն ավելի տիրապետում է քաղաքական պատմությունը, օրինակ մի քանի պատմիչ նույնությամբ գրեթե կրկնում է Հեթում թագավորի այցելությունը, պատվիրակությունը մոնղոլական կայսրության մեծ խան Մանգու խանին, այսինքն դա այնպիսի երևույթ էր, իսկապես դա շատ կարևոր երևույթ է, բայց այդ մանրամասներին, ինչպես արաբ պատմիչները կամ տարբեր աղբյուրներ չեն անդրադառնում եւ դա գալիս է որոշակի այսպես գրելու այսպես մշակույթից, հա, բայց մենք ունենք տարբեր աղբյուրներ, որոնք ուղիղ վկայում են եւ կասկած չեն հարուցում, որ այդ նավագնացությունը շատ ինտենսիվ է եղել եւ հայերի կողմից եւ եվրոպացիների, արևմտյան Եվրոպայի կողմից։ Օրինակ կարող ենք բերել մի պայմանագիր, Մամլուքյան սուլթանության, հա, Եգիպտոսի Մամլուքյան սուլթանության եւ 1285 թվականին եւ Կիլիկյան Հայաստանի միջև կնքված պայմանագրից։ Այնտեղ բազմաթիվ երևի պայմանագրի կեսից ավելին վերաբերում է հենց առևտրին։ Հայ առևտրականները կարող են այցելել Եգիպտոս, եգիպտացի մուսուլման առևտրականները կարող են այցելել Կիլիկյան Հայաստան։ Իսկ ինչով են այցելել, բնականաբար նավերով։ Այսինքն այդ ծավալը, որ եղել է եւ դրա համար մի հսկայական կայսրություն կնքում է պայմանագիր առևտրային եւ այդ պայմանագրի քաղաքական պայմանագիր, որի մեծ մասը կետերի վերաբերում են առևտրին, արդեն խոսում է շատ մեծ ծանրակշիռ ապրանքաշրջանառության մասին, որը նավերով է եղել։ Ինչ ապրանքներ են շրջանառվում, թանկարժեք իրեր, գինիներ, ստրուկներ, ինչի թույլատրություն ունեին։
շատ ապրանքներ, բազմաթիվ, ես կարող եմ հիմնական այսպես ապրանքները նշել, առաջնահերթ համեմունքներն են, այսինքն դրանք կարելի է ասել այդ ժամանակաշրջանի միջազգային առևտրի, ծովային առևտրի խորհրդանշական ապրանքներն են։ Այսինքն հայերս մեր համն ու հոտը տանում էին այլ երկրներ, այնտեղից էլ բերվում էր Կիլիկիա եւ համն ու հոտը ավելացվում էր եւ նոր տանում էին, բազմաթիվ ապրանքներ ուղղակի կրում էին հայկական անվանում, օրինակ կար Կոտոնե դե Արմենիա, հայկական բամբակ, կամ Ուվե Պասե դե Արմենիա, ասենք իտալերեն նշանակում է հայկական չամիչ, որոնք իտալական աղբյուրներում են, ոչ թե հայկական աղբյուրներից են ինձ դուրս հանել, եւ համեմունքները, որ նշեցի, առաջնահերթ օրինակ կնշեմ, երբ որ դուք նշեցիք ստրուկների ծառաներ, հա, աղբյուրներում ծառայք, այդպես է նշվում։ Ինչ էր օրինակ ստրուկների առևտուրը Կիլիկիայի Եգիպտոսի միջև հաճախ արգելափակվում եւ նաեւ հայ թագավորները չէին թույլ տալիս, որովհետեւ եգիպտական բանակը հենց համալրվում էր այդ ստրուկներով։ Իրենք մամլուքները իրենք էին ստրուկ եւ այդ ծառաների առևտուրը արգելափակվում էր։ Կարծեմ աղբյուրներում նշված է, որ ստրուկների կամ ծառաների առևտուրը ավելի շատ սահմանափակել են կամ արգելել են պապերը։ Եվ պապերը եւ պապական արտոնագրերն էին ավելի շատ, ասենք, մեծ ազդեցություն ունենում, թե օրինակ մամլուքների։ Կային նման բաներ, որ կարող է պապական արտոնագիրը ավելի զորեղ լինի, քան մամլուքներինը կամ հակառակը։ Պապերը այսպիսի մի քաղաքականություն ունեն, որը շատ նման է այսօրվա տնտեսական սանկցիաներին։ Դրանք կոչվում էին պապական արգելքներ, հենց այդպես էլ կոչվում էին, եւ երբ որ խաչակրած վերջին նավահանգիստները 1291-2 թվականներին անկում ապրեցին, պապերը առհասարակ այսպես խիստ կանոններ դրեցին եւ նույնիսկ սպառնացին ուղղակի եկեղեցուց հեռացնել, հա, կաթոլիկ եկեղեցուց հեռացնել այն նավերին, այն պետությունների նավերին, որոնք ընդհանրապես առևտուր կանեն Եգիպտոսի հետ։ Եվ այս տրամաբանության մեջ էր մտնում նաև Կիլիկյան Հայաստանը, որտեղ նույն քաղաքական տրամաբանության մեջ էր, որովհետև Կիլիկյան ըստ էության խորհրդանշում էր արևմուտք մոնղոլներ քաղաքական հարաբերությունները եւ այդ թվում նաև հետում առաջին թագավորը ինքն էլ արգելեց առևտուրանալ Եգիպտոսի։ Դա յուրօրինակ այսպես տնտեսական սանկցիաներ էին, որոնց այսպես օրինակները մենք ունենք նաև միջնադարից սկսած։ Եվ բայց ցավոք սրտի այդ արգելքները շրջանցում էին մաքսանենք ճանապարհներով եւ վենետիկցիները եւ ջենովացիները։ Այդ առևտուրը ամեն դեպքում գնում էր քիչ թե շատ։ Այասը ինչպիսի դեր ուներ Այասի տարածաշրջանում։ Առհասարակ ես կփորձեմ մի քանի օրինակներ բերել եւ պատմիչներից եւ հայտնի ֆրանսիացի տարբեր պատմաբանների խոսքերով, օրինակ Ռենե Գրուսե անունով ֆրանսիացի հայտնի պատմաբան ունենք, որը նշում է, որ Այասը ժամանակի ամենախոշոր միջերկրական ծովի, արևելյան միջերկրական ամենախոշոր նավահանգիստներից էր, կամ հրեա պատմաբան կա Էլիահու Աշտոր, որ առհասարակ շատ ավելի բարձր դիրքի մեջ է դնում Այասը։ Դե բնականաբար դա այդպես էլ պիտի լիներ, որովհետև երբ որ մոնղոլական պետությունը հաստատվեց Իրանում, նրանց համար պետք էր ելք դեպի միջերկրական ծով եւ ուղիղ համընկնում այդ քաղաքական հարաբերությունները, թե ինչպես է Այասում սկսում այդ առևտրային կապերը Եվրոպայի եւ Արևելքի հետ։ Եւ Այասը դառնում է ըստ էության մարգարիտ, հա, այդ միջերկրական ծովի։ Ես դա մենը մի օրինակ բերեմ, որը կոնկրետ վենետիկյան արխիվներից հանված թվային տվյալ է, այսինքն պատկերացրեք, ես այդ թվային տվյալը բերեմ, այդ ապրանքաշրջանառության մասին պատկերացում կազմեք։ Այասում առևտուր էին անում մի քանի այսպես ժողովուրդների նշեմ, հա, վենետիկցիներ, դե իտալացի հասկացությունը այդ ժամանակաշրջանի համար դեռ նոր էր, հա, ջենովացիներ, Պիզա, Ֆլորենցիա, սիցիլիական թագավորություններ այնտեղ երկու հատ կային, կատալոնացիներ, հրեաներ, հույներ, մի խոսքով մի հսկայական այսպես կոսմոպոլիտ իրականություն եւ միայն վենետիկյան նավերի, հա, միայն վենետիկյան նավերի Այաս ներկրման մի տարվա օրենքով ներկրման մաքսանենգը հանում ենք, հա, օրենքով ներկրված ապրանքների գումարը կազմում է 90,000 ոսկե դուկատ, որպեսզի պատկերացնենք դա ինչ գումար է, այսինքն միայն վենետիկյան ներմուծումը Այաս, չենք խոսում արտահանման, մյուս բաներ, 4 ներմուծումը, 90,000 ոսկե դուկատը, մոտավորապես ամեն մի ոսկե դուկատը 4.5 մոտավորապես գրամ գրեթե մաքուր ոսկի։ Հիմա դուք պատկերացնում եք 90,000, սա փաստացի տվյալ, այսինքն սա ուղիղ վենետիկյան
այդ Ռիալտո կամուրջի մոտ, որտեղից ճանապարհվում էին այդ նավերը Կիլիկիա հատուկ ուղենիշեր ունեն Կիպրոս, Կրետե, Կիպրոս, հետո Կիլիկիան Հայաստան, կոնկրետ հաշվարկված տվյալներ են եւ սա հսկայական գումար էր իջրամալքի համար։ Կարծես թե այդ ամեն ինչի մասին հայկական հարուստ պատմության մասին հայկական վկայությունները շատ քիչ են, բայց բավականին հարուստ վկայություններ կան օտարերկրյա արխիվներում։ Հունական, վենետիկյան, ջենովական Էլ ինչ ունենք մենք չուսումնասիրած։ Կա նման բաներ, որ մենք դեռ այսքան էլ փաստաթղթեր ունենք չուսումնասիրած։ Ուսումնասիրման ոլորտը դեռ ազատ տեղ ունի շատ ծավալվելու։ Միշտ ազատ տեղ ունի, որովհետև նույն աղբյուրը ինքը մեկնաբանությունները սիրում է, այսինքն նույն աղբյուրը, նույն փաստային տվյալը կարելի է տարբեր կերպ մեկնաբանել եւ տարբեր տրամաբանություններ կառուցել, ընդ որում փաստարկված է, այսինքն երբ որ մենք օրինակ ուսումնասիրում ենք Մխիթար Գոշի Սմբատ Սպարապետի դատաստանագրքերը, մենք տեսնում ենք այդ փոխակերպումները, երբ որ Սմբատ Սպարապետը արդեն նոր իրականության մեջ, երբ որ նոր հարաբերություններ են, նոր հասարակական միջավայր է, բնականաբար կարիք է զգացվում օրենքների նոր այսպես փոխակերպումների, հա, երբ որ մենք խոսում ենք օրինակ ծովային իրավունքի մասին, հա, նավաբեկության մասին, այդպիսի դրվագները ուղիղ խոսում են այն մասին, որ այդ ամբողջը կենսակերպ էր արդեն դարձել հայերի համար, այսինքն կենսակերպ, որը արդեն քո կյանքի մի մասն է կազմում, եւ պատահական չի, որ դրանից հետո մենք ունեցանք նաեւ շարունակություն հնդկահայերի տեսքով, օրինակ ինչպես ուղիղ շարունակություն չէր, բայց սա քաղաքակրթական կարելի ասել շարունակություն։ Հնդկական օվկիանոս, այսինքն ծավալները, մասշտաբները շատ ավելի մեծացան եւ դա ակնհայտ տրամաբանական շարունակություն էր այդ ամեն ինչի։ Մեծ հաշվով մենք աղբյուրային հզոր հենք ունենք այդ ամեն ինչ ուսումնասիրելու համար։ Ընդ որում մենք միշտ ասում ենք Կիլիկյան Հայաստան, եվրոպական աղբյուրներում առհասարակ Կիլիկյան Հայաստան ձևով չի ներկայացվում, այնտեղ ուղիղ Հայաստան է գրվում, Արմենիա։ Միայն Մարկո Պոլոն, որը իր ճանապարհին պետք է անցներ նաև մեծ հայկով, այնտեղ ասում է Պիկոլո Արմենիա եւ Գրանդե Արմենիա, այսինքն մեծ հայկ եւ փոքր հայկ։ Մնացած բոլոր աղբյուրներում Արմենիա է գրվում, ընդ որում ես կուզեի հիշատակել Բոկաչոյի Դեկամերոնում, որտեղ շատերը չեն նկատել այդ հատվածը, բայց մի ամբողջ Օրինակ ես էլ չեմ նկատել, ինչի մասին է խոսքը։ Հզոր էսպիսի մի պատմություն է Բոկաչոյի մոտ եւ ծովային եւ առհասարակ դրվագային առումով։ Հայերի մասին։ Հա, շուշտ, իհարկե հայերի մասին եւ մի ամբողջ օր դե Բոկաչոյի մոտ օրերով է, չէ՞, Դեկամերոնը բաժանված, նվիրված է այսպես հայերին եւ Արմենիա բառը այնտեղ բազմաթիվ անգամ շրջանառվում է։ Ինչպես Ինքը Բոկաչոնով էր, Բոկաչոն վաղ վերածննդի ստեղծության այդ սուրբ երրորդության մի ներկայացուցիչն էր, Դանթեի ու Պետրարկը, նրանք սկսեցին, այսինքն նրանք դարձան այն սիմվոլները, որոնք արդեն ցույց տվեցին, որ վերածնունդը գնում է առաջ։ Եվ Դեկամերոն դարձավ հենց այդ մարդակենտրոն աշխատանքներից մեկը, եւ այդ պատմությունը շատ հետաքրքիր է, ինչ առում, որ մենք հասկանանք, զգանք այդ ժամանակվա, ինչ որ ես նշեցի, այդ հաղորդակցական միջավայրի արևմտյան ընկալումները հայերի մասին եւ այլ ընկալումներ, ինչպես էին հայերին Հայաստանը, Կիլիկյան ընկալում մասնավորապես օրինակ Իտալիայում, Ֆլորենցիայում։ Ինքը Բոկաչոն Ֆլորենցիայից էր։ Ինչի մասին է պատմությունը։ Պատմությունը հետեւյալի մասին է, որ մի հայ երեխա մանուկ հասակում, հա, ծովափից առևանգվում է ծովահենների կողմից։ Եվ նա տարվում է Սիցիլիայի Տրապանի քաղաք, որը մինչև հիմա էլ կա այդ քաղաքը, եւ այնտեղ վաճառում է մի հարուստ սիցիլիացու, իտալացու։ Եվ այդ Տրապանիում այդ երեխան մեծանում է տանը ապրելով, տան ուղակի ծառա լինելով, մեծանում է եւ ինչպես Դեկամերոնի բոլոր պատմություններում սիրառվում է այդ մեծահարուստի աղջկա Վիոլանտային եւ նրանք այսպես Վիոլանտան որոշ ժամանակ անց հղիանում է եւ այս ամբողջ պատմությունը բերում է նրան, որ այդ մեծահարուստը ջղայնանում է, կատաղում է եւ որոշում է, որ հայ երիտասարդին, որը չգիտի, որ հայ է, ինքը չի հիշում այդքան մոտավորապես է հիշում իր մանկությունը, պետք է մահապատժի ենթարկվի։ Հենց դրա համար եւ երբ որ նրան տանում են Տրապանիում մահապատժի ենթարկելու, հանկարծ Բոկաչոն նշում է, որ ճանապարհով անցնում էին Կիլիկյան Հայաստանի թագավորի պատվիրակները, որոնք գնում էին Հռոմի պապի հետ բանակցելու։ Իրականում այդպիսի դրվագներ բազմաթիվ ունենք պատմության մեջ արձանագրված եւ երբ որ նրան տեսնում է այսպես մերկ մարմնով այդ մեծահայ պատվիրակության հայկական պատվիրակության ղեկավարը առաջնորդը տեսնում է
մի նշան եւ հիշում է իր որդուն, որը նույնպիսի նշան ուներ իր մարմնի նույն հատվածում։ Երբ որ արդեն ամեն ինչ բացահայտում է, որ նա իր որդին է, արդեն այդ մեծահարուստը, որը արդեն տեսնում է, որ այս տղան իրականում ազնվական ընտանիքի ներկայացուցիչը, մի խոսքով շատ երջանիկ ավարտ է ունենում այս պատմությունը, Վիոլանտան եւ երիտասարդը ամուսնանում են եւ գնում են Կիլիկիա, բայց ես սա կրճատ համառոտ նկարագրեցի, բայց երբ որ դու կարդում ես Բոկաչոյի այդ տողատակերի այդ էկզոտիկության ընկալումները, զգացողությունները, սա արդեն բերում է նոր զգացողությունների, նոր լիցքերի։ Հենց սա եմ ասում, որ երբ որ մենք հաճախ պատմությունը ուսումնասիրում ենք զուտ ինչ-որ մի բան լսելու, իմանալու, բայց մենք մեր իրականության մեջ շատ քիչ է օգտագործում, ինչ խորհրդանշական ասեմ, պատմությունը։ Ինչպես ենք մենք օգտագործում այդ պատմությունը, ինչպես ենք նոր մեկնաբանության բերում եւ ապագայի համար դարձնում նոր լիցքերի աղբյուրներ, այսինքն սա շատ կարևոր խնդիր է մեր իրականության համար։ Այսինքն երբ որ խնդիրը ինչպես լուծենք, ինչպիսի մեկնաբանության կարիք ունի Կիլիկյան շրջանը։ Դա մատուցման խնդիր է, այսինքն ինչպես ենք մենք մատուցում, այդ մատուցման նուրբ արվեստը։ Ամեն ինչ կարելի է այնպես մատուցել, օրինակ իտալացիները ի վերջո հասկացան, որ աշխարհը նվաճելու համար այլևս հարկավոր չի ուղարկել Հուլիոս Կեսարին կամ Մուսոլինին կամ մյուսներին։ Նրանք հասկացան, որ աշխարհը կարելի է նվաճել սպագետիով, պիցայով եւ այլն, այսինքն յուրաքանչյուր սպագետի, երբ որ մենք խանութից գնում ենք, ըստեյության գումար ենք մուծում Իտալիայի բյուջե։ Բնականաբար մեր ծովային պատմություններով մենք կարող ենք նվաճել աշխարհը։ Հենց դա, այսինքն ես մի քանի օրինակ բերեցի, որ ամբողջ Եվրոպայում կարպետ բառը ինչպես է տարածվել։ Հայկական բառ է, այսինքն Կիլիկիայից Եվրոպա տարված այդ գորգերը, որոնք մենք շատ ժամանակ գորգեր ենք անվանում, կարպետ, հենց կարպետ բառը Կիլիկիայից է գնացել Եվրոպա։ Ես մի քանի օրինակ բերեցի, օրինակ հայկական բամբակ, որը ես դուրս եմ բերել ֆլորենտական աղբյուրներից, վենետիկյան աղբյուրներից, ոչ թե ասենք հայկական աղբյուրներից, որպեսզի ասենք շատ ժամանակ չդառնա, ասենք օրինակ իբր գլուխգովան ինչ որ մի պատմական շարադրանք։ Այսինքն ես ամբողջը շատ ժամանակ հիմնվում եմ արևմտյան աղբյուրների, արաբական աղբյուրների վրա, եւ այդ ամբողջ ապրանքատեսականի, որ թնդում էր ուղակի Եվրոպայում, չամիչ, բամբակ, կարպետ, այսինքն սա հենց այդ նուրբ մատուցելու նուրբ արվեստի մասին է խոսքը, որից մենք պիտի սովորենք։ Իրականում մենք ես կարծում եմ շատ հաճախ երևում է, որ մենք կորցրել ենք դա։ Կամ այսպես ինքը դեռ չեն կարողանում վերագտնել։ Հա, այդ չափաբաժինները ինչպես մենք կարողանանք աշխարհին ինչ որ մի բան մատուցել։ Այդ նուրբ արվեստը մատուցում են։ Առևտրական անցուդարձից բացի մենք ունեցել ենք նաև ռազմական անցուդարձ ծովերում։ Ինչպիսին է եղել։ Հիմնականում բնականաբար պատերազմները, ճակատամարտերը, օրինակ դուք նշեցիք, օրինակ հենց այդ 13-14-րդ դարերը, որոնց ժամանակամիջոցում հենց Կիլիկիան ամբողջովին ներգրաված է եղել ծովային մշակույթի մեջ, գլխավոր հարվածը գալիս էր Եգիպտոսի մամլուքյան սուլթանությունից։ Ինչու՞, որովհետև դրա մեջ շատ ծանրակշիռ այսպես հանգամանք կար, Այասը այն աստիճանի էր արդեն վարգավաճել, զարգացել, որ սպառնում էր Ալեքսանդրիային եւ հիմնական հարվածը գալիս էր հենց Այասի վրա։ Բազմաթիվ արշավանքներ, Այասի կործանում, բերդերի քանդում, որից հետո մի օրինակ ես ձեզ բերեմ։ Այն աստիճանի էր Այասի նշանակությունը բարձր, որ օրինակ 1320-ական թվականներին հերթական արշավանքից հետո 2021 թվականին Հռոմի Պապ Հովանես 22-րդը ուղղակի դիմում է ֆլորենտական այն ժամանակվա Եվրոպայում խոշորագույն բանկին, Բարդի բանկին, որպեսզի սա 30,000 ֆլորին անմիջապես փոխանցի Կիլիկյան Հայաստան, որպեսզի Այասի բերդը, ծովային բերդը անմիջապես վերականգնվի։ Այսինքն ինչքան ստրատեգիական նշանակություն ունեցել։ Նման դրվագներով մենք բացահայտում ենք այդ կշիռը, հա, այսինքն ինչ կշիռ է ունեցել Կիլիկյան։ Իսկ մենք ֆլորենտական փողերով ենք վերականգնել Այասը, թե մինչև այդ գումարը իրականում հասավ տեղ, բայց մինչև այդ հայերը արդեն վերականգնել էին։ Հենց այդպես էլ ուղիղ նշվում է աղբյուրներում։ Բարդի բանկը փոխանցում է այդ 30,000 ֆլորինը, որը մոտավորապես նույն չափի ինչպես դուկատը։ Դրանք հիմնականում ֆլորինը, դուկատը եւ գենուինը, այսինքն ջենովական գումարը, այն ժամանակվա վալյուտան էին, այս փոխանակման միջոցներ էին հիմնականում։ Փաստորեն այնքան հզորություն ուներ Կիլիկյան Հայաստանը, որ Այասը կարողանում է իր ուժերով վերականգնել, ինչև այդ գումարի տեղ հասնելը։ Դա պետության զարկերակն էր։ Եվ Կիլիկիայի Եվ այդ զարկերակի վճռորոշ դերը հենց ծովագնացությունն էր։ Այո։
Այսինքն երբ որ դու փակում ես այդ տեղեկատվական, տնտեսական այդ դուրը դարպասը, ինչպես օրինակ կա հրեա մի Կատալոնիայում ապրող մի հրեա Աբրահամ Գրեսկը, որը պատկերել է այդ ժամանակվա քարտեզը ատլասը, որտեղ Կիլիկիայի տեղում մի շատ գեղեցիկ կամար է, այսպես քառակուսի պատկերել, ոչ մի այլ տեղում նման կամար չես գտնում։ Ես նույնիսկ մտովի Իսկ ինչ է նշանակում այդ կամարը։ Շատ բարդ է ասել, բայց կարելի է մեկնաբանել հենց կոնկրետ փաստերի հիման վրա։ Երբ որ դու տեսնում ես այլ տեղերում նման կամար չկա, մտովի ես, երբ որ Աբրահամ Գրեսկի այդ Պորտոլանը, հա, այդպես են կոչվում քարտեզները, նայեցի, ես մտովի հիշեցի Մարկո Պոլոյի խոսքերը, երբ որ ասում է բոլոր նրանք, ովքեր ցանկանում էին գնալ Տեռա, այսինքն երկիր, Ասիա, հա, նկատի ունի Ասիա, որտեղ ինքը գնում էր հենց այդ ճանապարհով Պեկին։ Բոլոր նրանք, ովքեր ցանկանում են գնալ երկիր, պետք է անցնեն այս քաղաքով։ Այսինքն սա ըստ էության Մարկո Պոլոյի խոսքերով կարծես դարպաս էր նշանակում, այսինքն բոլոր նրանք, ովքեր ուզում էին գնալ, անցնում էին Այասով, Լայացոյով։ Եվ ըստ էության, երբ որ Աբրահամ Գրեսկի այդ կամարը տեսնում ես, որովհետեւ մեկը չի կարող ասել այդ կամարը ինչ է նշանակում, որովհետեւ մարդը գծել է եւ 14-րդ դարում շատ բարդ է մեկնաբանել, բայց համադրության միջոցով աղբյուրները, երբ որ ուղիղ Մարկո Պոլոն նման վկայություն ունի, որ ասում է բոլորը, ոչ թե ինչ որ սրանք, այսինքն բոլոր առևտրականները, ուխտագնացները, քարոզիչները, որոնք որ ցանկանում էին գնալ Ասիա, անցնում էին այս քաղաքով։ Սա դարպաս էր, այսինքն այդ կամարը ըստ էության կարելի է հենց խորհրդանշել հենց այդ դարպասի հետ։ Սա ուղղակի յուրօրինակ միջավայր էր, որը պետք է պատկերացնել եւ ընկալել հենց այդ էկզոտիկության մեջ։ Իսկ ինչպիսի նավերի տեսակներ կային, բաժանվում էին, ասենք, տարբերությունը զգալի էր ռազմանավերի եւ առևտրական նավերի, չէ՞ որ առևտրական նավերը պաշտպանվելու համար նաեւ թնդանոթներ էին որոշ ժամանակ կիրառում։ Ինչով էին տարբերվում իրենք։ Իրականում միջնադարյան իրականության մեջ միջերկրածովյան առևտրում շատ կարեւոր էր դրանց համատեղելը, որովհետեւ դու առևտրային նավով գնալիս կարող էր քո վրա հարձակվել ծովահենային որևէ նավ, իսկ դա շատ ակտուալ խնդիր էր եւ դու երկուսը մեկում պիտի ունենար։ Եվ այդպես էլ կար սարքավորված նավեր, գալերաներ, որոնք պետք է պատրաստ լինեին յուրաքանչյուր պահի ծովամարտի դուրս գալ որևէ թշնամու հետ։ Եղել են բազմաթիվ օրինակներ, օրինակ Վենետո-Ջենովական ծովամարտը Այասի ափերի մոտ, որը հսկայական ծովամարտ էր եւ սրա մասին նույնիսկ պոեմներ են գրել իտալացի այսպես ստեղծագործողները, որ անանուն, հա, մի ջենովացի ստեղծագործող։ Այսինքն նավը պիտի լիներ երկուսը մեկում, որտեղ ուղղակի զուտ առևտրային նավ չէր կա։ Դրանք գալերաներ էին կոչվում, որոնք գալիս էին դեռևս հռոմեական նավագնացության մշակույթից, տարիդաներ, որոնք ավելի այսպես նման են իրար եւ կային ավելի տարողունակ նավեր, կոկեր, որոնք հիմնականում օգտագործվում էին ցորենի տեղափոխման համար եւ շատ սիմվոլիկ մերօրյա էս համավարակի հետ կապված հենց այդ ժամանակներն էր, երբ որ տարածվեց Սև մահ վարակը եւ Սև մահը հիմնականում տարածվեց այդ Black Death, որը ասում են անգլիացիք, ամբողջ Եվրոպայում միլիոնավոր մարդկանց այսպես կյանքեր խլած 14-րդ 15-րդ դարերում հենց այդ կոկ նավերով, հա, տարածվեց, որտեղ ցորեններ եւ առնետները բնականաբար տարածվում էին հենց մեր ծևծովյան տարածքներից, այդ թվում Կիլիկյան Հայաստանով եւ այդ մոխրագույն առնետները ուղակի արշավեցին դեպի Եվրոպա իրենց հետ տանելով բազմաթիվ վարակներ եւ հենց այդ հիմնականում այս ամբողջ 3 տեսակներ, որոնք տիրապետում էին միջերկրածովյան եւ սևծովյան առևտրում։ Այսինքն, եթե մենք ջրի տակ, հա, միջերկրական ծովում գտնենք որևէ նավ խորտակված եւ մաքրենք մարջաններից, կորալներից կամ աղբից, ինչպես կարելի ասել, կարող ենք ըստ պատմիչների սկզբնաղբյուրների վկայությունների որոշել, որ սա առևտրական նավ է եղել, սա ռազմական, հա, կային այնտեղ թնդանոթների տարբերություն կամ Այո։ Տեսեք, հենց սա է խնդիրը, որ մենք ուղիղ վկայություն, օրինակ նավաբեկության ուղիղ, հա, որ ասենք այս նավը նավաբեկվեց եւ խորտակվեց, այսպես վկայություն չունենք, բայց մենք բազմաթիվ վկայություններ ունենք, ասենք օրինակ Մխիթար Գոշի դատաստանագրքում, որ օրինակ նավաբեկության մասին օրենքը, եթե նավաբեկություն չկար, որտեղից այդ օրենքը, կամ մենք ունենք ուղիղ վկայություններ մեծ քանակի, ըստ էության մենք նույնիսկ անգլիացի մի պատմաբան ունենք, որը ուսումնասիրել է նաև ինքսին ուսումնասիրությունների համադրումով
գալիս ենք այն եզրակացության, որ Կիլիկյան Հայաստանը ժամանակաշրջանի թանկարժեք մետաղների խոշորագույն, այսպես բուֆերներից մեկն էր։ Եվ բազմաթիվ վկայություններ կան, որ Եվրոպայից, Չեխիայից, Վենետիկից տարբեր այսպես որակի ոսկի արծաթ ներկրվում էր Կիլիկիա եւ ուղիղ վկայություններ են դրանք սկզբն աղբյուրներում, որ Կիլիկիայում կային դրամահատարաններ եւ այնտեղ հատվում էին դրամներ։ Այսինքն, երբ որ ասում եք նավաբեկություն, բնականաբար երբ որ մարդիկ գտնում են դեռևս հռոմեական շրջանի նավեր, անխուսափելի է 300 տարվա մեջ հիմա միջերկրական ծովում համապատասխան այսպես հետախուզական աշխատանքներ կատարելու դեպքում հնարավոր չի չգտնել գոնե մի նավ նույնիսկ նման թանկարժեք մետաղներով բարձված որևէ բան չի բացառվում։ Այսինքն կարող ենք արձանագրել, որ մենք ունենք պատմական հարուստ ժառանգություն, ջրասույր ժառանգություն միջերկրական ծովում։ Այո, անխուսափելի, այսինքն երբ որ մենք ունենք նման օրինաչափությունների տանող հսկայական նյութ, որոնք ուղղակի վկայում են աղբյուրներով, որ եղել է եւ թանկարժեք մետաղների եւ տարբեր ապրանքների հսկայական փոխոսքեր, դա 300 տարվա մեջ միամտություն կլինի կարծել, որ որևէ նավ, ասենք, Կիլիկիայի ափերին կամ ինչ որ միտեղ չի խորտակվել։ Պարզապես թերևս ամբողջովին քաղաքական հարաբերություններն են, որոնք արգելակել են նման ուսումնասիրությունները, ես կարծում եմ։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, ցավոք մեր ժամանակը մոտեցավ ավարտին, բայց խոսելու դեռ պարզաբանելու շատ թեմաներ կային։ Միգուցե հաջորդ թողարկումներում մենք կարողանանք ընդգրկել այդ թեմաները։ Շնորհակալություն հարցազրույցի համար, սիրելի ռադիոլսող, հիշեցնեմ, որ ծովահայերի եթերում միջերկրական ծովի հայկական գանձարանի մասին մեզ պատմեց պատմաբան Զոհրաբ Գևորգյանը։